Մի քանի օրից Հայաստանի ամբողջ տարածքում կմեկնարկի համապետական ծառատունկը։ Առանձնացված համապատասխան հատվածներում հողային նախապատրաստական աշխատանքը դեռ 1 ամիս առաջ էր սկսվել։ Անտարտեղա փոխելու համար նախապես աճեցված սերմնաբուսակներն արդեն պատրաստ են։ Համապետական ծառատունկը իրականացվելու է նոյեմբերի 5-ից։ Հայաստան բուակի գրեթե բոլոր տարածքներում իրականացնելու ենք ծառատունկ, բայց մենք հայտարարենք նաև մեր գերատեսչություններին Վայոց ձորի, Արագածոտնի, Սիսյանի, Արծվաբերդի և Թումանյանի անտարտունտեսության տարածքներում։ 130 հեկտարի վրա անտառապատման աշխատանքների նպատակով կառավարությունն արդեն հատկացրել է 413 միլիոն դրամ։ Բացի Շիրակի մարզից ու Մայրաքաղաքից այս տարի խոցելի է համարվում նաև Ջերմուկի անտառային տարածքը, որի 10 հեկտարն այրվել էր սեպտեմբերին ադրբեջանական վերջին ագրեսիայի ժամանակ։ Այս տարի աշնանային համապետական ծառատունկի շրջանակներում կհիմնենք 3 հեկտար անտառային մշակույթներ, անտառային կուլտուրաներ և պարբերաբար ամեն տարի Ջերմուկի անտարպետության տարածքում մենք պետք է ավելացնենք մեր անտարածասկույթը։ Սոճի, Կաղնի, Թեղի, Հացենի, Խնձորենի և Արջատխլի ընդհանուր առմամբ այս աշնանը բոլոր տարածքներում կտնկվի 451,000 սերմնաբուսակ, 390,000-ը կառավարության ֆինանսավորմամբ, իսկ 61,000-ը հայ անտարպոակի միջոցներով։ Այս նպատակի համար ծառատեսակներ չեն ներկրվել, բոլոր սերմնաբուսակներն աճեցվել են Տեղի տնկարաններում, ասում է անտառային կոմիտեի նախագահը։ Հերազդանի ջերմատունը փակ արմատային համակարգով աճեցնում մեր Լոռու մարզի, Տաուշի մարզի, Սյունիքի մարզի, Սիսյանի և Գորիսի անտարտունտեսություն, Սյունիքի անտարտունտեսություններում ունենք բացարմատային համակարգով տնկարաններ։ Կլիմայի փոփոխության մասին ՄԱԿ-ի շրջանակային կոնվենցիայով մինչև 2030 թվականը Հայաստանի տարածքի 12% անտառապատման ստանձնած պարտավորությունը պետք է կատարվի, ասում է անտառային կոմիտեի ղեկավարն ու բոլորին հորդորում ակտիվ մասնակցել համապետական ծառատունկին։ Վահե Կոստանդյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։